Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանը Բրյուսելում է, որտեղ հանդիպել է Եվրոպական խորհրդի նախագահ Միշելի հետ, քննարկվել են Հայաստան-Եվրամիություն համագործակցությանը վերաբերող հարցեր, մտքեր են փոխանակվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի վերաբերյալ, կարևորվել են նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունները, ըստ որոնց Հայաստանի Հանրապետությունն ու Ադրբեջանական Հանրապետությունը 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա փոխադարձաբար ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Հայաստանը եւ Ադրբեջանը միջև սահմանազատում կիրականացվի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա տարածաշրջանային ենթակառուցվածքների բացումը տեղի կունենա Հայաստանի եւ Ադրբեջանի ինքնիշխանության իրավազորության ներքո փոխադարձության եւ հավասարության սկզբունքներով։ Հայաստանի վարչապետը վերահաստատել է Հայաստանի կառավարության հավատարմությունը նշված պայմանավորվածություններին։ Բրյուսելում տեղի ունեցել նաև վարչապետ Փաշինյանի հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ, կարևորվել է Հայաստանի Ֆրանսիայի միջև բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը, ընդգծվել բազմոլորտ համագործակցության հետագա ամրապնդման վճռականությունը։ Հանրադարձ է կատարվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված քայլերին։ Փաշինյանը նաև հանդիպել է Բելգիայի վարչապետի հետ, քննարկվել են Հայաստան-Բելգիա համագործակցությանը վերաբերող հարցեր, կողմերը կարևորել են Հայաստանում-Բելգիայի դեսպանության բացումը, երկուստ էլ կարևորվել է նաև Եվրամիության դիտորդական առաքելության գործունեությունը Հայաստանում։ Բրյուսելում կայացել է նաև Հայաստանի եւ Ֆինլանդիայի վարչապետների հանդիպումը, մտքեր են փոխանակվել Հայաստանի եւ Եվրոպական միության միջև համապարփակ գործընկերության օրակարգի շուրջ։ Փաշինյանը ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը որպես Հարավային Կովկասում խաղաղության կարևոր երաշխիք։ Բրյուսելում Փաշինյանը ելույթ է ունեցել միջկային էներգիայի գագաթնաժողովին։ Միջոցառմանը մասնակցել են նաև Ֆրանսիայի նախագահը, Բելգիայի վարչապետը, Եվրոպական անձնաժողովի նախագահը, Եվրոպական խորհրդի նախագահ Միշելը, մի շարք երկրների առաջնորդներ։ Հայաստանը որպես միջուկային էներգիայի արտադրությանն ապավինող պետություն ամուր կանգնած է այն կոնսենսուսի հետևում, որ միջուկային էներգիան անփոխարինելի է կլիմայի փոփոխության դեմ մեր պայքարում և ճանաչում է միջուկային զենքի չտարածման մասին պայմանագրի բոլոր մասնակից պետությունների անոտարելի իրավունքը՝ զարգացնել այն խաղանպատակներով առանց խտրականության և քաղաքական խոչընդոտների։ Միջուկային էներգիան մեր ռազմավարության անկյունաքարն է, որն ապահովում է ինչպես մեր երկրի էներգետիկ անվտանգությունը, այնպես էլ կլիմայի փոփոխության մեղմացումը։ Հայաստանի համար միջուկային էներգիան կարևոր դեր է խաղում և օգնում է Փարիզի համաձայնագրով ազգային մակարդակով սահմանված գործողությունների իրագործմանը։ Տասնամյակներ շարունակ Հայաստանի ատոմակայանը ծառայել է որպես մեր էներգետիկ համակարգի կարևորագույն տար, ապահովելով էներգիայի արտադրության կայունությունը։ Ներկայումս մեր երկրի էլեկտրաէներգիայի մոտ 30%-ը ստացվում է միջուկային էներգիայից։ Այդ կետին հասնելու մեր ճանապարհը փշոտ էր, որի գագաթնակետն էր ատոմակայանի փակման դրամատիկ շրջանը։ Այսօր մենք պարտությամբ կարող ենք փաստել, որ ի թիվս այլ կարևոր բաների, այն նաև խորհրդանշում և ամրապնդում է մեր ինքնիշխանությունը։ Այնուամենայնիվ, այս կարևոր դերը ենթադրում է նաև մեծ պատասխանատվություն։ Հայաստանն ակտիվորեն համագործակցում է ատոմային էներգիայի միջազգային գործակալության հետ, միջուկային անվտանգությունն ապահովելու գործում, որդե գրելով ակտիվ դիրքորոշում, միաժամանակ կատարելով իր բոլոր պարտավորությունները։ Մենք պարբերաբար հյուրընկալում ենք փորձագիտական առաքելությունները, որոնց հաշվետվությունները հստակ ցույց են տալիս, որ Հայաստանն էլեկտրակայանը շահագործում է ատոմային էներգիայի միջազգային գործակալության անվտանգության չափանիշներին համապատասխան։ Մեր ատոմակայանի գործունեության ողջ պատմության ընթացքում միջուկային կամ ճառագայթային անվտանգության որևէ միջադեպի բացակայությունը խոսում է այս գործին մեր անսասան նվիրվածության մասին։ Այս ձեռբերումը Հայաստանի քաղաքական կամքի և փորձագիտական հմտությունների վկայությունն է։ Մենք նաև երախտագիտություն ենք հայտնում ատոմային էներգիայի միջազգային գործակալության և գործընկեր երկրների կողմից տրամադրվող անփոխարինելի տեխնիկական աջակցության, գիտելիքների ու ցուցումների համար, որոնք կարևոր դեր են ունեցել մեր ԱԷԿ-ի անվտանգ և հուսալի շահագործման երաշխավորման գործում։ Հայաստանը հիմնվելով նման փորձի և սահմանված առաջնահերթությունների վրա, այստեղ ներկա բազմաթիվ երկրների շարքում որոշել է երկարացնել իր ատոմակայանի շահագործման ժամկետը 2026 թվականից մինչև 2036 թվականը։ 2023 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետության կառավարությունը հավանության է արժանացրել հայկական ԱԷԿ-ի շահագործման ժամկետի երկարաձգման ծրագիրը։ Մենք պարտավորվում ենք ժամանակին և համարժեք միջոցառումներ իրականացնել կապված կառավարման և անվտանգության պատճաշ բարելավման։
ընկերության հետ, գործընկեր պետությունների հետ համագործակցությամբ և գործակալության ուղղորդմամբ։ Այս երկարաձգում նամուր հիմք կդնի նոր էներգաբլոկի սահուն անցման համար ՀԱԵԿ-ի երկարացման շահագործման ժամկետի ավարտից հետո, ինչը մեր վերջնական նպատակն է։ Այս առումով Հայաստանը հանձնարու է ինչպես ատոմային էներգիայի միջազգային գործակալության, այնպես էլ գործընկեր երկրների հետ սերտ համագործակցության խթանմանը և փորձի կիրառմանը, ներկայիս էներգաբլոկի փոխարինման համար օպտիմալ լուծումը գտնելու համար։ Ատոմային էներգիայի անվտանգ և խաղաղ օգտագործման մեր թափանցիկ ու բաց քաղաքականությունը կշարունակի առաջնորդել մեր ջանքերը, քանի որ մենք ուսումնասիրում ենք առաջադեմ միջուկային տեխնոլոգիաները, մեր միջուկային էներգետիկայի ոլորտում անվտանգության արդյունավետության և բնապահպանական հավատարմագրման հետագա լավարկման նպատակով։ Այսօր մենք վերահաստատում ենք մեր հավաքական հանձնարությունը միջուկային էներգիայի ողջ ներուժը իրացնելու և դրա զարգացման համար նպաստավոր պայմաններ ստեղծելու հարցում։ Ցավոք, ամբողջ աշխարհում շարունակվող հակամարտությունները, ներառյալ մեր տարածաշրջաններում տեղ ունեցող վերջին հակամարտությունները, ոչ միայն վտանգում են միջուկային օբյեկտների անվտանգությունը, այլև խոչընդոտում են խաղաղ միջուկային նախաձեռնությունների առաջխաղացմանը։ Հայաստանը կոչ է անում բոլոր միջազգային գործընկերներին օգտագործել ընթացիկ գագաթնաժողովի պատմական հնարավորությունը և համատեղ ջանքերով առաջ տանել գագաթնաժողովի հռչակագրում ամրագրված պարտավորություններն ու նպատակները ճանապարհ հարթելու դեպի ավելի մաքուր, անվտանգ և կայուն ապագա հետագա սերունդների համար։ Բրյուսելում տեղի ունեցել նաև Փաշինյանի հանդիպումը Չինաստանի փոխվարչապետի հետ, քննարկվել են Հայաստան-Չինաստան տնտեսական համագործակցությանը վերաբերող հարցեր, կարևորվել է առևտրաշրջանառության ցավալների ավելացման ուղղությամբ համատեղ քայլերի իրականացումը։ Հանրադարձ է կատարվել հարավային Կովկասի տարածաշրջանում ենթակառուցվածքների ապաշրջափակման հնարավորություններին։ Ֆրանսիայի վարչապետ Գաբրիել Ատալը Ադրբեջանից պահանջել է ետ քաշել զորքերը Հայաստանի օկուպացված տարածքներից։ Ֆրանսիայի վարչապետը այդ մասին ասել է Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի ամենամյա ընթրիքի ժամանակ իր ելույթում, նշելով, որ Ադրբեջանի նախագահը ինքն է խոստովանել, որ ադրբեջանական ուժերը առաջխաղացում ունեն Հայաստանի տարածքի մի քանի կետերում։ Այսօր մեր խնդիրը կայանում է նրանում, որ օգնենք Հայաստանին պաշտպանել իր անկախությունը, իր ժողովրդավարությունը, սուվերենությունն ու տարածքային ամբողջականությունը, ասել է Ատալը։ Բրյուսելում անցկացվող Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի 11-րդ լիագումար նստաշրջանի բացման ելույթ է ունեցել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նա անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի էթնիկ զտմանը, Ադրբեջանում պահվող հայ գերիների խնդրին, հանետկորած անձանց վերաբերյալ տեղեկատվության տրամադրման ու տարածաշրջանում մշակութային ժառանգության պահպանության նպատակով ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից առաքելություն ուղարկելու հարցին։ Կցանկանայի խոսքը սկսել շնորհակալություն հայտնելով Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի նախորդ նստաշրջանին Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքով առաջացած մարդասիրական հարցերի վերաբերյալ ընդունված բանաձևի համար, որ իթիվս այլ հարցերի անդրադառնում էր նաև Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների ազատ արձակմանը, անհայտ կորած անձանց վերաբերյալ տեղեկատվության տրամադրման ու տարածաշրջանում մշակութային ժառանգության պահպանության նպատակով ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելություն ուղարկելուն։ Անցյալ տարի սեպտեմբերին 3 օրվա ընթացքում մեկ ականատես եղանք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ամբողջական էթնիկ զտմանը, երբ նրանք ստիպողաբար լքեցին իրենց պատմական հայրենիքը։ Միայն թե աշխարհը հետևողական լիներ Հայաստանի զգուշացումներին առայն, որ Ադրբեջանի ռազմատենչ հակահայկական հռետորաբանությունը, Լաչինի միջանցքի շրջափակումը այս ողբերգության նախերգանքն էին, այն հնարավոր կլիներ կանխել։ Այսպիսի աշխարհակահաղական զարգացումները ևս մեկ անգամ ի ցույց են դնում այն մարտահրավերները, որոնց բախվում է ժողովրդավարությունն ամբողջ աշխարհում։ Համախմբվածությունն ի պաշտպանություն համընդհանուր արժեքների օրվա հրամայական է։ Մարդու իրավունքները պետք է հարգվեն, առավելապաշտությունը պետք է մերժվի, ջանքերը պետք է ուղղվեն համաշխարհային խաղաղությանն ու կայունությանը։ Լեռնային Ղարաբաղից հայ բնակչության բռնի տեղահանումից հետո մեր կառավարությունը կենտրոնացրել է իր ջանքերը հոգալու ավելի քան 100 000 փախստականների մարդասիրական կարիքները։ Այս առումով ես իմ շնորհակալությունն եմ հայտնում Եվրամիությանը և Եվրամիության անդամ պետություններին բռնի տեղահանվածների առաջնային կարիքները հասցեագրելու համար տրամադրված մարդասիրական օժանդակության համար։
Ongoing assistance is needed for these individuals to rebuild their lives. Անկասկած շարունակական աջակցություն է անհրաժեշտ օգնելու այս մարդկանց վերակառուցելու իրենց կյանքը։ Եվ մենք լիահույս ենք, որ Եվրամիությունը կշարունակի աջակցել կյանքի կոչելու սոցիալական այն ծրագրերը, որ մշակվել են Հայաստանի կառավարության կողմից բռնի տեղահանվածներին կացարանով և աշխատանքով ապահովելու նպատակով։ Չնայած անվտանգության մարտահրավերներին, որոնց Հայաստանը առերեսվել էր վերջին ամիսներին, մենք հաստատակամ ենք մեր վճռականության մեջ կառուցելու մի հասարակություն, որը լիովին կարտացոլի մեր արժեքները, արժեքներ, որ մենք իսում ենք Եվրամիության հետ։ Մենք ծափահարում ենք Եվրամիությանը մեր համագործակցությունը խորացնելու հանձնարարության համար և անհամբերությամբ սպասում թարմացված գործընկերության առաջնահերթություններին, որոնք կարտացոլեն մեր համատեղ մոտեցումները։ I would also like to reference the historical statement of the Prime Minister of Armenia, Nikol Pashinyan. Ցանկանում եմ հղում կատարել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի պատմական հայտարարությանը, ով 2023 թվականի հոկտեմբերին հստակ բարձրաձայնել է Հայաստանի մտադրությունն էլ ավելի մոտենալու Եվրամիությանը։ Այս համատեքստում մենք դիտարկում ենք արևելյան գործընկերությունը, որ խթանել է ավելի սերտ համագործակցություն լայնորակարգով, որպես ամուր հիմք Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների համար։ Արևելյան գործընկերությունը հսկայական ներդրում է ունեցել իմ երկրում ժողովրդավարության զարգացման գործում, որը միանշանակորեն ընտրել է ժողովրդավարացման և բարեփոխումների ուղին։ Հայաստանը հաստատակամ է շարունակելու այս ճանապարհը Եվրամիության աջակցությամբ։ Armenia remains committed to create a durable and dignified peace in the region. Հայաստանը մնում է հանձնարու տարածաշրջանում կայուն և արժանապատիվ խաղաղություն ստեղծելուն։ Թույլ տվեք օգտվել այս պահից և շնորհակալություն հայտնել Եվրամիության խորհրդին, Եվրամիության քաղաքացիական առաքելությունը Հայաստանում տեղակայելու և հետագայում ընդլայնելու համար։ Եվրամիության առաքելության տեղակայմամբ Հայաստանում բարելավվել է անվտանգային իրավիճակը երկրի սահմանամերձ շրջաններում։ Մենք անհամբերությամբ ենք սպասում մուտքի արտոնագրերի ազատականացման շուրջ երկխոսություն սկսելուն, որպես համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի մաս։ Սա կլինի Հայաստան-Եվրամիություն համագործակցության հերթական շրջադարձային քայլը, որը մարդկանց միջև շփումները խթանելու զուգահեռ շատ կարևոր քաղաքական ուղերձ կհղի Հայաստանի ժողովրդին։ Dear colleagues, the security situation in the region and Armenians need to develop and diversify its defense capabilities remain priorities. Հարգելի գործընկերներ, տարածաշրջանային անվտանգությունն ու Հայաստանի պաշտպանողական կարողությունները զարգացնելն ու դիվերսիֆիկացնելը մնում են առաջնահերթություն մեզ համար։ Այս առումով մենք կարևորում ենք խաղաղության եվրոպական գործիքի միջոցով Հայաստանի աջակցության դրամադրումը։ Միաժամանակ մենք աջակցություն ենք փնտրում Եվրամիության անդամ բոլոր պետություններից։ Finally, I would like to express my gratitude to the European Parliament for its Խոսքիս ավարտին ցանկանում եմ իմ երախտագիտությունը հայտնել Եվրախորհրդարանին, Եվրոպական Միության և Հայաստանի միջև ավելի սերտ հարաբերությունների, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի անհրաժեշտության վերաբերյալ ընդունած վերջին բանաձևի համար։ Սա ևս մեկ վառ ապացույց է Հայաստանի և Եվրամիության միջև առկա բարձր մակարդակի ներգրավվածության, որի հիմքում ընկած է համատեղ լայնամասշտաբ տեսլական, որն իր հերթին արտացոլում է նաև հայ ժողովրդի կամքն ու ձգտումները։ Միացյալ Թագավորության խորհրդարանի պատգամավոր, Միացյալ Թագավորության Հայաստան Բարեկամության խմբի նախագահ Թիմ Լոութենը արձանագրել է, որ Ադրբեջանը էթնիկ զտում է իրականացրել Լեռնային Ղարաբաղում և իր երկրի կառավարության կոչ արել պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Թիմ Լոութենը այդ մասին ասել է Միացյալ Թագավորության խորհրդարանում Լեռնային Ղարաբաղի փախստականներին միջազգային աջակցություն խորագրով քննարկման ժամանակ։ Ադրբեջանցիները գերության են վերցրել Լեռնային Ղարաբաղի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանին, Բակո Սահակյանին և Արայիկ Հարությունյանին։ Նրանք մնում են գերության մեջ։ Մյուս ռազմագերիների թվում են Ռուբեն Վարդանյանը, Դավիթ Իշխանյանը, Դավիթ Բաբայանը, Դավիթ Մանուկյանը և Լևոն Մնացականյանը։ Որն էր այդ ամենի արդյունքը։ Անկեղծ ասած, դա լայնամասշտաբ էթնիկ զտում էր։ Մինչև 2020 թվականի պատերազմը Լեռնային Ղարաբաղի բնակչությունը կազմում էր 160 000 մարդ։ Կանայք տարեցներն ու հիվանդ մարդիկ տարհանվել են նախնական ռմբակոծությունների ժամանակ, և շատերը երբեք հետ չեն գնացել 2020 թվականի նոյեմբերի հրադադարից հետո։ Շատ հիվանդներ և որոշ ուսանողներ լքել են Լեռնային Ղարաբաղը շրջափակման ժամանակ։ Գնահատվում է, որ 2023 թվականի սեպտեմբերի հարձակումներից հետո 105 000 հայեր լքել են Լեռնային Ղարաբաղը քաոսային վիճակում, փակ ճանապարհներով։ Ադրբեջանը փորձում է ջնջել մի ժողովրդի անունը, մշակույթը, պատմությունն ու ժառանգությունը, որն ապրել է այդ տարածքում դարեր շարունակ։ Ես դիմում եմ քննարկմանը ներկա Միացյալ Թագավորության Եվրոպայի հարցերով նախարար Լեո Դոքերթիին։
Արդյոք կառավարությունը հետաքննելու է, թե արդյոք տեղի են ունեցել էթնիկ զտումներ ՄԱԿ-ի սահմանումներով։ Եթե այո, ապա որոնք են դրա հետևանքները։ Արդյոք կառավարությունը կպահանջի հետաքննել, թե ինչպես են վերաբերվում Ադրբեջանում քաղբան տարկյալների և ռազմագերիների նկատմամբ, որոնք դեռ պահվում են ադրբեջանցիների մոտ։ Ինչ է անելու կառավարությունը, որպեսզի ճնշում գործադրի ադրբեջանցիների վրա նահանջելու Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Ինչպես լսել եք, մեծ ահազանգ կա, որ առաջիկայում նրանք կարող են հետագա ռազմական ոտնձգություններ կատարել, հստակ ինքնիշխան հայկական տարածքի նկատմամբ։ Միջազգային իրավունքի այս չափորոշիչների համար հետևանքներ պետք է լինեն։ Պետք է լինեն պատժամիջոցներ։ Կարծում եմ, որ Միացյալ Թագավորությունը դերակատարում ունի ցանկացած խաղաղապահ-գործունեության մեջ, որը կարող է օգտագործվել Լեռնային Ղարաբաղը և Հայաստանի սահմանները անվտանգ դարձնելու համար, քանի որ սա շատ փխրուն իրավիճակ է։ Մենք այստեղ հոգատարության պարտականություն ունենք։ Այս պալատի պարտականություններից մեկն է աշխարհին տեղեկացնել այս էթնիկ զտումների և այս հսկայական հումանիտար ճգնաժամի մասին։ Առայժմ այսքանը մեր հաջորդ թողարկումը, ժամը 20-ին է։